Սա հոգ երանդարած, իմ նազելի երամի մեջ երազդարած, յալյաների ծուխ սա հոգ երանդարած, իմ նազելի երամի մեջ երազդարած, իմ նազելի երամի մեջ երազդարած. Գորիսից նորից հետ վերադառնանք Երևան եւ սիրով ուզում եմ ձեզ ներկայացնել Երևանի պետական մնջախաղի թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայր Դադասյան։ Բարի երեկո, ես շատ չխոսեմ, միանգամից անցնենք գործի, մենք մի մանրապատում ենք պատրաստել, որը կոչվում է հայկական էսկիզներ, բայց եթե նկատեցիք, ապա տիկնիկային թատրոնի մեր սիրելի ընկերները ցուցադրում էին մնջախաղային համարներ եւ էլի է լինելու, դրա համար այն մանրապատումը, որը մենք ձեզ համար պատրաստել ենք, դա այսպես մի քիչ խորհրդանշական մի պատում է կամ խորհրդանիշների մի հավաքածու է, եւ մենք փորձեցինք մի քիչ տարբերակել, հա, մի քիչ ուրիշ կերպ ներկայացնել Կանա։ Իսկ մեր կոլեգաները տիկնիկային թատրոնից նաև անակնկալ են երեխաների համար պատրաստել, քիչ հետո կլինի։ Ես միանում եմ իմ ընկերների բոլոր շնորհավորանքներին, իսկապես շատ հայրենանվեր աշխատանք է այստեղ կատարվել եւ կատարվում է, եւ վստահ եմ, որ շատ շուտով զբոսաշրջիկների համար սա կլինի ամենասպասված վայրը Հայաստանում առհասարակ, եւ ես զորակից դուրս չեն գալու, պետք է այդ ժամանակ արդեն դուք հետևեք, որ պահպանվի այս չքնաղ բնությունը։ Շնորհակալություն, իսկ հիմա հայկական էսկիզներ ձեզ կներկայացնեն թատրոնի առաջատար դերասանուհիներ Շուշան Սարգսյանը եւ Նաիրա Եդիգարյանը։